Noriz garuna gaga. Noriz sarere kasahken. Թատրոնի և կինոյի դերասան, ռեժիսոր Արամ Հովանիսյանը, ում հանդիսատեսը ճանաչում է որոգայթի Զավենի դերակատարմամբ, յուրախաղերով հանդես եկավ Ֆրանսիայի Մարսելում և Շաղվե Շավանյոյում։ Մեկ ամիս հետո վերադառնում եմ Հայաստան և տեսնեմ այսպես մի հաստության սցենար է գրված։ Եվ ասում են Զավենը պետք է շարունակի։ Եվ ես մտածում եմ ևս 10 օր խաղալու եւ կավարտվի, ես չեմ մտածում որ դա պետք է լինի 4 տարի շարունակ։ Եվ 4 տարի խաղալուց հետո շատ են երել դեպքեր, դեպքերից մեկը շատ այսպես Փարիզում են մետրոյում ենք, մի հատվածից մյուս հատվածը պետք է գնանք, մի աղջիկ վազում է, տեսնեմ վազում է, ինչու մի աղջիկ է վազում, այսպես վազը է, կամից գրկից ասեց, ֆիլմ եմ ուզում քեզ հետ քաշեմ Զավեն ջան։ Ամստերդամում ենք խմիչքների վերցած մի հայ ասեց, որ ուտող խամող տա համար ասեց, նայ, դու տեսա որ Զավենն է, գնա ծնկավես, ասես դու ես, ասի ես եմ։ Դերասանը Սփյուռքում յուրախաղերով ներկայացել էր մի քանի մոնոներկայացումներով, որոնցից էին Ազնավուրը Ազնավուրի մասին, Գրիգոր Նարեկացի և Արամ Հովանիսյանի 50 ամյակը։ Այդ մոնոներկայացումները նվիրված են հայ մեծ արտիստներին, թատերագիրներին ու նրանց ստեղծագործություններին։ Եվ այդպես մի խոսքով դուրը բացեցի, մենք փորձեցի կարողացան ես խաղացի ներկայացումը, պատվի համար Բագրատի կերպարով հանդես եկան և ինչպես բեմադրիչն ասեց, Լուսավքի Վահեր Շահրեզյան ասաց, որ այն ներկայացումը վերապոխվեց, որ փորձեր ունեմ, ես Համլետ եմ խաղում, եւ այն չեմ կարող, ժամանակ չունեմ, ասեց, ոչ, ես խոստացել եմ, որ դու լինելու ես, ասի, ինչ ասեց, վերբանացնեմ ընտանիքում, ասի, դա ինչ է, ասի, ֆիլմա գեղարվեստական, ասի, վերբանացնել ինչ նշանակում, ես չեմ սայլուկ, ներբանաց, հբ ինչ եղ, թե եվ այլ, ասեց, չէ, վերբանացնեմ ընտանիքում, ֆանտաստիկ ֆիլմա դու խաղաս այդ ֆիլմում, խաղալու ես, բայց ինձ ինգենտ, բանս, ինձ եվ այլ եկել եմ, Մորուքով եմ, խաղում եմ Դոն Կիխոտ, վերջին տեսանելն է Դոն Կիխոտի, բան, դուրսին է, բան, աշխարհը փրկեմ, ես իսկ այս անգամ Արամ Հովանիսյանը ներկայացավ ֆրանսահայերին յուրօրինակ մոնոներկայացմամբ, որտեղ իր 50 ամյակի առիթով պատմում էր սեփական անցած ուղու մասին, դերերի, ընկերների, ներկայացումների, թատրոնի, կինոյի, հայտնի մարդկանց հետ հանդիպումների, կյանքի իմաստի ու այդ անցած ուղու հետաքրքիր դրվագների մասին։ Ջեսիկա աղջիկս, միթե մոռացել ես, որտեղ ես, ջուբալ, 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 եւ այս պահին լսում եմ, որ անմիջապես անգլիացի մեծագույն դերասանը, որը կերպարավորում էր բոլոր այն դերասանների կերպարներով էր հանդես գալու, որոնք խաղացել են Շայլոկին, ասաց, ես հասկացա մի բան, դուք ավելի հրեա եք եւ նման եք հրեայի Շայլոկի, քան ես։ Եվ կարծում եմ այդ ներկայացում ունեցա մի հետաքրքիր պատմություն, որի մասին հետագայում մենք կանդրադառնանք եւ կարծում եմ կրսեք այդ ներկայացման մասին, որը նաեւ կներկայացվի Մեծ Բրիտանիայում, Լոնդոնում, Գլոբուս թատրոնում Շայլոկ այդ կերպարը մոնո ներկայացման հանդես կան։ Ասորեստան եւ Հայաստան։ Ներանագույն ջրվեժներ, ջերմակ, ջերմակ, արագ երեցիկի քարավան։ Եվ նուարդ, երկեհոններ են կարծես այս շայրերի վրա պատկերված, եւ մեղեդին այդ մելանագույն չինչ ջրերի, որոնք լվանում են արագեղեցիկի մարմինը, երկու գուսան հանդիպեցին Հայաստանի եւ Ասորեստանի ճամփիզը։ Ասորական գուսանը Ասորի երկում էր արագեղեցիկի և ուարդի գերեցկությունը, իսկ հայ գուսանը երկում էր և փառաբանում Շամիրամին։ Ոչ, ասաց Արան, նրանք իմ նվերների մեջ ընդունեցին ինձ որպես ստրուկի, ես արքան եմ Հայոց և չպետք ես իջեմ։ Շամիրամ դասաց, ոչ դու իմն ես ու պիտի մնաս։ Այսպիսին է պատմությունը արագեղեցիկի և Շամիրամի։ Ցավում է, որ այդ ֆիլմը չնկարվեց, և ինչ որ մի օր այս հրաշալի լիբրետո էսքիզը կվերածվի ֆիլմի։ Բարակույրը մաքրվեց, և ես ընկա։ Գիտակցությունս կորցրեց։ Մեր հիշում եմ, որ իստեղափոխում եմ, արդեն
մի երկաթի կտորի վրա է սամուսներից ված եւ թարգմանիչը թարգմանում է վրացում է որ դուք ինչ եք անում 40 ու անցել է արդեն կարող եմ ահանում եւ իմ շատ սիրելի Եվհատ Ղազանչյանը յայն բրավում է որքան գումար հարկավոր է փրկեք իմ տղայի կյանք Հելավիվում միջազգային փառատոն սրահում մեծամասնությունը հրեաները նման ներկայացումները Էլ ավելի են մտերմացնում դրսում ապրող հային սեփական ազգի մշակույթի հետ։ Այդպես էր ուզում նաև օպերայի դերասան Լուսահոգի Նոնամանոյանը, ում ընկերների Նաիրա և Սամվել Տիլբյանների շնորհիվ էլ կայացել է Արամ Հովանիսյանի և դերասանի կնոջ, նաև իր պրոդյուսերի Մարիաննա Ֆրունջյանի Ֆրանսիա այցը։ Նրանք ասում են, Նոնամանոյանը շատ էր ուզում հայ-ֆրանսիական մշակույթում իր դերակատարումն ունենալ, թե երաժշտության, թե կինեմատոգրաֆիայի ու թատրոնի, թե նկարչության ու քանդակագործության եւ թե այլ ոլորտներում։ Ես շատ շնորհակալ եմ, որ իմ առաջին ստեղծագործական երեկոն տեղի ունեցա ճարտարապետության մոդեռնիզմի թանգարանում Անահիտ Թարխանյանի ով դիստրն է Արթուր Թարխանյանը։ Եվ այսօր, եթե լինեք Երևան քաղաքում, Անտարային փողոցում վերևում կա մոդեռնիզմի թանգարան, որտեղ մեր երիտասարդական պալատն է, որտեղ մեր երևանյան այն գեղեցիկ կոթողն է, որոնք մեր համար, մեզ համար բացիկներ են, Համալիրն է, այո, Գերորասիան է, Ցիցեռնակաբերդն է, և ես այսօր այս աստվածաշունչը ամեն երեկոյից հետո նվիրում եմ այն մարդուն, ով այդքան կարևոր չի գտնում, չի իր համար տեղայրը կարող է ասել ամենակարևոր բանը։ Եթե ինձ ասում են ինչ այստեղ մարդատրել կամ ինչ ասել, ես ասում եմ՝ հույս, հավատ եւ սեր։ Ամենամեծ Նարա ջան, ուզում եմ շնորհակալություն քեզ կոմարտային Դու չկարողացար գտնել մեկին, ով իր վրա կվերցրեր այդ դժվարությունը ու ծանրությունը, որտեղ ժամանակը քիչ էր։ Բայց դու հարյուր խոստացել էիր հայկական ընթասիվով պատվով իր առածի և ինքաստեղծից կվերցրեր, չգիտելով ոչինչ, չիմանալով ինչ է տեղի ունենալու, դա միայն հային է, այսպես ապրում, բայց ինքը կարողացավ իր վրա վերցնել։ Բրավո։ Շնորհակալություն քեզ, որ դուք հայ մնում եք հայ, Սամ ջան, Նարա ջան, ձեզ համար ես շնորհակալություն ձեզ եւ ուզում եմ որ ի՞նչ ասեմ։ Շնորհակալություն հայտնելով հրավիրող կողմին դերասան Արամ Հովանիսյանը ֆրանսահայ հանդիսատեսին պատմում էր նաև այն մարդկանց մասին, ում հետ հանդիպում, ծանոթանում էր բազմաթիվ շրջագայությունների ժամանակ։ Նա դրվագներ էր կարդում, արտագնա յուրախաղերի ներկայացումներից, կիսվում այն ամենի մասին, ինչ իր հետ էր պատահում բեմում եւ բեմից դուրս։ Եվ իրական մահի եւ ես ասում Բայց դրուսը, հասկացա որ մահացել է։ Բայց երկու վարկյան հետո գալով այսպես գիտակցությանս ասա որ չէ, մահանալը մահանալ, բայց ես արտիստը պետք է խաղամ եւ շարունակեմ խաղալ։ Համլետ ներկայացում, որը շրջեց աշխարհը, բազմաթիվ միջազգային փառատոններ եւ Հայաստան բերեց գրանդներ եւ առաջարկներ։ 4 թվականին ես առաջի լավագույն տոմարների հակատարման աշխատացա։ Գյանոսն է, մի գյուղից եկած, Մոզախուրց եկած, եւ այլ, եւ այլ, հիմա փորձում եմ նորից։ Հա, բայց ի՞նչ շախտ է, պիտի երթան, կազաչի, ոստնդեղ միններ, ծանկա, դրաշունային, պիտի ներքսեմ, ասաս չէ, այդպես չէ, թակավոր ես խաղում, ես շատ անմիջական ներխրանյանն էի լապատում, չգիտեմ ինչպես ասում որ այն է լապատում, ասեցի, բայց դուք չգիտեք, ես թատրոնում ես միայն թակավորների եմ։ Մի տեսակ կամերային մտնոլորտ էր կարողացել հաղորդել դերասանը այս մոնոներկայացմամբ ու հանդիսատեսը վայելեց այն ժամանակը,
Երբ շնորհիվ Արամ Հովանեսյանի մարդիկ տեսան բեմը յուրովի ու այդ նույն բեմի վարագույրից նաև ներս մտան։ Ծննդաբերում է Արայիս Սավակին, մայր Թագուհին, վահանի մեջ ոսկյա, զորքի առջևով անցեր կացնում, Արայի որդուն, թորան Արամի, ծնծում էր զորքը, այսպիսին է պատմություն հայոց աշխարհին։